Հարգելի արենագիստներ, շատ կարևոր հարց է քննարկվում եւ կարծում եմ, որ այն ինչ վերաբերում է զինվորական ծառայությանը, մենք այս հարթակում կարծես թե ունենք միատեսակ մոտեցումներ եւ այսօր զինվորական ծառայության այլ հարցը քննարկելու ժամանակ կարծես թե մենք շատ լավ սկսեցինք, բայց ես առաջարկում եմ, որ ծառայությանը վերաբերող սոցիալական խնդիրներին զին ծառայողները վերաբերող հարցով ավելորդ անհամաչափ այսպես շահարկումները PR-ը մի կողմ դնենք, որովհետև այստեղ լուծումներ են պետք եւ այդ լուծումները այս ստեղծված իրավիճակից անհրաժեշտություն են, որ պրոբլեմը կա եւ ես ինքնակնադատաբար ասեմ, որ այդ խնդիրը կա նաեւ հենց իմ ժամանակահատվածից, որի հետ ես առնչվել եմ եւ այդ առնչությունների շրջանակներում այլ ձև, այլ մոտեցումներով ենք այդ հարցը լուծել, այլ հնարավորությունների, նաև որոշ դեպքերում այլ միջոցներ օգտագործելով, բարերարների միջոցներ օգտագործելով, բայց դա լուծում չէ, եւ կարծում եմ, որ այս կարգավորումը այս ժամանակահատվածի համար, թեկուզ կոնսենսուսով, որ ընդունվել է հանձնաժողովում, կարելի ասել միակ մոտեցումը, որովհետեւ գտնում եմ, որ այս խնդիրը, որը որ այսօր առկա է, կարգավորումների տարբերակված մոտեցում պետք է ցուցաբերվի։ Երբ որ մենք համեմատում ենք պատգամավորների հետ պայմանագրերի կնքմանը, պատգամավորները հիմնականում Երևանում են, բայց այս խնդիրը հիմնականում ծայրամասային զորամասերում է, հիմնականում ծայրամասային զորամասում, օրինակ Մեղրիում նաև այդպիսի խնդիր կա, երբ որտեղ որ աշխատանքային վիճակը, աշխատատեղերը շատ են, վարձավճարները շատ ավելի բարձր են եւ զինվորականները չեն կարողանում այդ խնդիրները լուծել։ Դրա համար ես առաջարկում եմ, որպեսզի սա ընդունենք որպես հիմք, բայց ամենա հեռանկարային լուծումը դա հավելավճարներով լուծումն է, այն լուծումը, որը առաջարկեց Թադևոս Ավետիսյանը։ Շնորհակալություն։